Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ինձ թվում ա, եթե բոլորն իմանան, որ Հայկի պապային Վռամի պապան է սպանել, բոլորն արդեն Հայկից ներողություն կխնդրեն։ Վռամն էդքան վեր-վեր չի թռչի ու միգուցե Հայկի պապի նման ծնկաչոք Հայկից ներողություն կխնդրի։ Նարէն այս սերիալում ցուցաբերում է անզուգական խաղ, բրավո։ Ճիշտ է, Վռամը շատ կոպիտ է, սակայն հորից շատ խելացի է։ Աչքիս քույր ու եղբայր շատ են մտերմանալու ու հետո երբ իմանան, որ հայրն է առաջին անգամ սպանել Հայկի հորը, նրանք կամուսնանան ում սիրում են։ Այս պահին ինչ լավ քույր ու եղբայր են Նարէն ու Վռամը, շատ լավն եք, բալիկներ ջան։ Էս Ակոն ոնց որ պապիս թվից լինի, ուզում է բոլորին ճնշած լինի։ Երիտասարդ դերասանները շատ-շատ լավ են խաղում ու կերտում իրենց կերպարները։ Ապրեք, բալիկներ ջան։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։